Երեք կառավարության նիստի շրջանակում Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր հայրենակիցներին տրվեց ժամանակավոր պաշտպանության կարգավիճակ։ Այս գործընթացի մանրամասները կներկայացնի Ներքին գործերի նախարարի տեղակալ Արփինե Սարգսյանը, համաձայնեցիք Սարգսյան։ Շնորհակալություն։ Ինչպես նշեցիք, երեք կառավարության որոշմամբ հաստատվեց Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր հայրենակիցներին համապատասխան կարգավիճակ տրամադրելու հետ կապված կառավարության որոշումը, այն է ժամանակավոր պաշտպանության կարգավիճակ։ Ինչ է սա նշանակում։ Ժամանակավոր պաշտպանության կարգավիճակի շնորհիվ մեր հայրենակիցները կկարողանան ավելի բարձր պաշտպանվածություն ունենալ թե Հայաստանի Հանրապետության տարածքում, և թե նաև Հայաստանի Հանրապետության տարածքից դուրս։ Ինչու՞, որովհետև ժամանակավոր պաշտպանության կարգավիճակի ուժով մեր հայրենակիցները փախստականների և ապաստանի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի համաձայն ըստ էության ճանաչվում են փախստականներ և օգտվում են միջազգային կոնվենցիոն բոլոր մեխանիզմներից, և ըստ այդ միջազգային պաշտպանության ներքո են գտնվում թե Հայաստանի Հանրապետության տարածքում, և թե նաև Հայաստանի Հանրապետության տարածքից դուրս։ Ժամանակավոր պաշտպանության կարգավիճակը կառավարության համապատասխան որոշման շրջանակներում տրվել է 1 տարի ժամկետով, իհարկե երկարաձգման հնարավորությունը եւս նախատեսված է կառավարության որոշման շրջանակներում։ Նշեմ, որ կառավարության որոշումը նաև հստակեցնում է, թե որ սուբյեկտներին են ըստ էության տրվում այսպիսի կարգավիճակ, և որոշումը առանձնացնում է 3 խումբ անձանց։ Առաջին խմբի ներքո ներառվում են այն անձինք, որոնք որ հաշվառված են այս պայդրությամբ Լեռնային Ղարաբաղի բնակչության ռեգիստրում, երկրորդ խումբ անձինք նրանք են, ովքեր թեև հաշվառում չունեն, սակայն նրանց վերջին հաշվառման հասցեն եղել Լեռնային Ղարաբաղը, և նաև նրանք, ովքեր հաշվառված չեն Լեռնային Ղարաբաղի բնակչության ռեգիստրում, սակայն բռնի տեղահանման արդյունքում հաշվառվել են Ներքին գործերի նախարարության միգրացիա և քաղաքացիական ծառայության կոմից վարվող տվյալների շտեմարանում։ Ահա այս խումբ անձինք ըստ էության օգտվում են այս հովանուց, որը նախատեսում է կառավարությունը իր որոշման շրջանակներում։ Բացառություն են կազմում միայն այն անձինք, ովքեր ունեն այլ պետության քաղաքացիություն, այսինքն ովքեր կարող են օգտվել այլ երկրի ըստ էության պաշտպանությունից։ Նշեմ, որ ժամանակավոր պաշտպանության կարգավիճակի ստացումը այլևս ավտոնոմ է, ավտոմատ է ըստ էության, որովհետև մեր քաղաքացիները, մեր հայրենակիցները որևէ գործողություն այս առումով կատարելու պարտականություն չունեն, որովհետև թե օրենքի ուժով ընդհանրապես, և թե հատկապես կառավարության այս որոշման ուժով մեր հայրենակիցները արդեն իսկ ստացել են ժամանակավոր պաշտպանության կարգավիճակ, դրանից փոխող բոլոր դրական հետևանքներով, որոնք ավելի բարձր երաշխիք կնախատեսեն նրանց իրավունքների երաշխավորման հարցում, թե ներպետական մակարդակում, և թե նաև միջազգային տարբեր ատյանների շրջանակներում։ Նշեմ, որ առաջիկա օրերին ըստ էության նաև հնարավորություն կունենան մեր հայրենակիցները իրականացնել հաշվառում արդեն Հայաստանի Հանրապետության բնակության պետական ռեգիստրում, ինչը հնարավորություն կտա նրանց օգտվել ավելի լայն շրջանակ գործարքներից, օրինակ հաշվառել իրենց տրանսպորտային միջոցները կամ ստանալ վարորդական վկայականներ և այլն։ Փաստեմ նաև, որ ժամանակավոր պաշտպանության կարգավիճակ ստացած անձինք ըստ էության օգտվում են փախստականների միևնույն իրավունքներից և ունեն միևնույն պարտականությունները, որոնք ունեն փախստականները միջազգային ասպարեզում, որոնք ամրագրված են նաև Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ։ Ես կցանկանայի նաև շեշտել այն հանգամանքը, որ կառավարության որոշումը շատ հստակ կանոնակարգել է նաև մեր հայրենակիցների փաստաթղթավորման հետ կապված հարցերը, և նաև ելել ենք այն կանխավարկածից, որ հնարավորինս անխոչնդոտ կարողանանք երաշխավորել մեր հայրենակիցների անձահաստատող փաստաթղթերի տրամադրումը, և նաև թույլ տանք նրանց, որպեսզի գործարքները շատ ավելի ճկուն մեխանիզմներով կարողանան իրականացնել, և ըստ այդմ կառավարությունը երկու տեսակ անձահաստատող փաստաթուղթ է ամրագրել իր որոշման շրջանակներում։ Առաջինը մեզ քաչ հայտնի կապույտ անձնագրերն են, որոնք ըստ էության 070 կոդով հատուկ համարանի շով են ըստ էության հատկացվել մեր հայրենակիցներին, և երկրորդ փաստաթուղթն ըստ էության ժամանակավոր պաշտպանության մասին հավաստող փախստականի վկայականն է, կարգավիճակի վկայականն է, որը ևս հավաստում է այսպիսի հովանու ներքո գտնվելը մեր հայրենակիցների համար։ Նշեմ, որ երկու փաստաթղթերն էլ ներպետական մակարդակում ազատորեն կարող են կիրառել մեր հայրենակիցները տարբեր գործարքներ կատարելիս և մնացյալ պետական նաև մարմինների հետ հարաբերակցվելիս։ Կառավարության որոշումը նախատեսում է 3 ամիս հետո ուժի մեջ մտնող դրույթ առայն, որ Հայաստանի Հանրապետության տարածքից դուրս գալիս այս երկու փաստաթղթերը պետք է միաժամանակ լինեն մեր հայրենակիցների մոտ։ Այսինքն ինչ է սա նշանակում։ 3 ամիս
ամիս հետո, երբ որ որոշումն ուժի մեջ կմտնի, դրանից հաշվարկած 3 ամիս հետո, մեր հայրենակիցները, եթե ցանկանան լքել Հայաստանի Հանրապետության սահմանը տարբեր պատճառներով, պետք է օգտագործեն այս 2 փաստաթղթերը միաժամանակ, որպեսզի փաստաթղթերը կարողանան վավեր համարվել։ Մինչ այդ նշված պահանջը չի գործում, եւ սա վերաբերում է բացառապես 3 ամիս հետո Հայաստանի Հանրապետության սահմանը հատելուն հետ կապված հարաբերություններին։ Ես նորից կցանկանայի շեշտել այն հանգամանքը, որ այս կարգավիճակը մեր հայրենակիցների համար դրական հետևանքների փունջ է ապահովում, որովհետև այսօր էլ, երբ որ խոսում ենք տարբեր գործարքների մասին, շատ կարևոր է ունենալ Հայաստանի Հանրապետությունում հաշվառման կոնկրետ հասցե և նաև հստակեցնել, թե ինչպիսի կարգավիճակով են Լեռնային Ղարաբաղի մեր հայրենակիցները հարաբերվում պետական մարմինների կամ տեղական ինքնակառավարման մարմինների հետ, և այս պայմաններում արդեն իսկ կարգավիճակը հստակեցված է, ժամանակավոր պաշտպանության կարգավիճակ, և դրա ուժով մեր հայրենակիցները առաջիկա օրերին կարողանան նաև փոխել իրենց հաշվառման հասցեն։ Շնորհակալություն, Տիկին Սարգսյան, թե պետք դուք անդրադարձաք տրանսպորտային միջոցների գրանցմանը, բայց քանի որ մեր հայրենակիցներից այս հարցերը շատ են, կխնդրեմ ևս մեկ անգամ առավել մանրամասն ներկայացնել տրանսպորտային միջոցների գրանցման, ուղղանկների և դրանց հետ առնչվող այլ գործընթացների մասին։ Տեսեք, բազմաթիվ են նաև ահազանգերը եղել մեր հայրենակիցների կողմից, որ չեն կարողանում սեփականության իրավունքի գրանցում իրականացնել տրանսպորտային միջոցի կամ հաշվառել տվյալ տրանսպորտային միջոցը կամ փոխել իրենց վարորդական վկայականը կամ նոր վարորդական վկայական ձեռք բերել կամ առուվաճառքի նաև պայմանագիր կնքել իրենց տրանսպորտային միջոցների հետ կապված, և այս հարցերի հիմքում ըստ էության ընկած էր հենց կարգավիճակի հստակեցման հարցը, որովհետև պետք է հասկանալ, թե որ սուբյեկտն է ըստ էության մտնում տվյալ իրավահարաբերության մեջ, և ժամանակավոր պաշտպանության կարգավիճակի հստակեցման ուժով այլևս մեր հայրենակիցները կկարողանան տարբեր գործարքների մեջ մտնել և ստանալ թե վարորդական վկայականներ, թե գրանցել իրենց սեփականության իրավունքը, հաշվառել իրենց տրանսպորտային միջոցը, որովհետև շուրջ ունեն 21,000-ից ավելի տրանսպորտային միջոց, որոնք բռնի տեղահանման արդյունքում հատել են Հայաստանի Հանրապետության սահմանը և այսօր Հայաստանի Հանրապետության երթևեկության մեջ են գտնվում, և հետևապես պետք է բոլոր տրանսպորտային միջոցները բերել օրինական երթևեկության դաշտ, որպեսզի կարողանանք հավասար սկզբունքով ապահովել ճանապարհային երթևեկության անվտանգությունն ու ապահովությունը երթևեկության բոլոր մասնակիցների համար, և հետևապես մեր հայրենակիցներից ընդամենը կպահանջվի մոտենալ անձնագրային ցանկացած ծառայություն և իրականացնել հաշվառման հասցեի փոփոխություն։ Ինչ է սա նշանակում, որպեսզի մեր հայրենակիցների համար նաև պարզ լինի, սա նշանակում է, որ մոտենալով բնակության վարին ամենամոտը գտնվող անձնագրային ծառայություն, մեր քաղաքացիները պետք է դիմում ներկայացնեն, որպեսզի իրենց հաշվառման հասցեն փոխվի Հայաստանի Հանրապետության որևէ հաշվառման հասցե, ընդ որում 2 եղանակով, կամ տվյալ հասցեի սեփականատիրոջ համաձայնության ուժով, կամ նրանց փաստացի բնակության հասցեի ուժով, որի դեպքում ոստիկանությունը համապատասխան ստուգումներ կիրականացնի և հավաստումը կներկայացնի միգրացիա և քաղաքացիական ծառայություն, և կկարողանան արդեն մեր հայրենակիցները հաշվառվել կոնկրետ հասցեում, այսինքն կապը պահել կոնկրետ բնակության վայրի հետ և օգտվել բնակության վայրին մոտ մատուցվող ցանկացած հանրային ծառայություններից շատ ավելի հեշտ և ձյունին եղանակով, քան մինչ այս եղած իրավիճակներ։ Հաշվառման պրոցեսը շատ կարևոր է, ես ցանկանում եմ նաև հորդորել մեր հայրենակիցներին, որպեսզի օր առաջ կարողանան հաշվառման պրոցեսով անցնել և հաշվառման կանգնել կոնկրետ բնակության վայրում, որովհետև շատ ու շատ գործարքներ թե Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար և թե առհասարակ մեր հայրենակիցների կամ Հայաստանի Հանրապետությունում գտնվող մնացյալ անձանց համար կապված են հենց Հայաստանի Հանրապետությունում հաշվառման հասցե ունենալու հանգամանքի հետ, և հետևապես ընդամենը մի հաշվառման հասցեից ամրագրումից հետո մեր հայրենակիցները կկարողանան լայն ծավալ ապահովել իրենց համար հանրային ծառայությունների տեսանկյունից։ Նշեմ նաև, որ մենք կայացրել ենք այսօր համապատասխան որոշում, որի ուժով բեկանվել են մինչ այս, մինչև հոկտեմբերի 25-ը ներառյալ կայացված վարչական պատասխանատվության միջոցները, որոնք թույլ են տրվել մեր հայրենակիցների կողմից Հայաստան մուտք գործած տրանսպորտային միջոցների շրջանակներում։ Ինչ է սա նշանակում? Սա նշանակում է, որ սեպտեմբերի 21-ից հետո, բնականաբար հայտնվելով ճանապարհային երթևեկության ընդհանուր կանոնների դաշտում, մեր հայրենակիցները բնականաբար պետք է պահպանեին բոլոր կանոնները, որոնք սահմանված են երթևեկության
երևակայության բոլոր մասնակիցների համար, սակայն հաշվի առնելով թե բռնի տեղահանման հանգամանքն ինքնին, թե հոգեհուզական, հոգեճնշող իրավիճակը մեր հայրենակիցների եւ թե նաեւ Հայաստանի Հանրապետության ճանապարհային երթևեկության կանոններին ոչ այդքան քաջատեղյակ լինելը, ոստիկանապետի կողմից այսօր վարչական վերադասության կարգով վերանայվել են այն բոլոր ակտերը, որոնք կայացվել են սեպտեմբերի 21-ից մինչև հոկտեմբերի 25-ը ներառյալ ընկած ժամանակահատվածում, մի դեպքում պարեկային ծառայության, մյուս դեպքում ճանապարհային ոստիկանության Արարատի, Արմավիրի, Վայոց ձորի եւ Սյունիքի գումարտակների կողմից, եւ երրորդ դեպքում տեսալուսանակահանման սարքերի միջոցով արձանագրված խախտումների տեսքով, այս երեք խումբ վարչական պատասխանատվության միջոցներն էլ օրենսդրության շրջանակներում բնականաբար հաշվի առնելով օրենսդրության առկա հնարավորությունները վարչական վերադասության կարգով բեկանվել են ոստիկանապետի կողմից։ Ընդ որում ոչ միայն կայացված վարչական ակտերին է վերաբերել այս վերադասության կարգով որոշումը, այլ նաև այն խախտումներին, որոնք արդեն իսկ արձանագրվել են, սակայն դեռևս չեն փաստաթղթավորվել։ Բայց պետք է նշեմ, որ բնականաբար սա չի կարող շարունակվել շատ լայն ժամանակահատվածի համար, եւ հետեւապես հոկտեմբերի 26-ից սկսված բոլոր արձանագրված խախտումները բնականաբար պատշաճ կերպով փաստաթղթավորվելու են, եւ մեր հայրենակիցները բնականաբար պետք է հետևեն այն ընդհանուր սկզբունքներին, որոնք Հայաստանի Հանրապետությունում պարտավոր է հետևել երթևեկության ցանկացած մասնակից։ Կցանկանայի նշել, որ հիմնականում ապա պայմանագիր չունենալու կամ երթևեկության հետ կապված այլ խախտումներ թույլ տալու համար են եղել հիմնականում արձանագրված վարչական խախտումները, եւ կուզենայի նշել նաեւ մեր հայրենակիցների համար, որ ընդառաջ գնալով նաեւ այս մասով մեր հայրենակիցների առկա իրավիճակին, ապա պայմանագիր կնքելու մասով դեռևս երկու շաբաթ առաջ սկսել են քննարկումները կենտրոնական բանկի եւ ապահովագրական կազմակերպությունների հետ, նաեւ ավտոապահովագրողների բյուրեի հետ, որպեսզի կարողանայինք հասկանալ, թե ինչպիսի լրացուցիչ դրական երաշխիքներ կկարողանայինք տրամադրել մեր հայրենակիցներին, որպեսզի նրանց բերենք նաեւ օրինական երթևեկելի դաշտ եւ կարողանայինք ապահովել հավասարության սկզբունքը երթևեկության բոլոր մասնակիցների համար, եւ նշեմ, որ ի վերջո ունեցել են կոնսենսուս եւ որոշում բյուրոյի կողմից, որ մեր հայրենակիցները ԵԱԿ-ն զեղչային համակարգից կկարողանան օգտվել ապա պայմանագիր կնքելու շրջանակներում։ Նշեմ, որ առաջիկա օրերին տեխնիկական որոշակի խնդիրներ ունենք լուծելու կապված տրանսպորտային միջոցների որոշակիացման, նույնականացման եւ նաեւ պետհամարանիչների նույնականացման հետ, որից հետո մեր հայրենակիցները կկարողանան հայտ ներկայացնել ապա պայմանագրի կնքման համար եւ ավտոմատ կերպով համակարգը զեղչային համապատասխան առաջարկը կներկայացնի։ Նշեմ նաեւ, որ այս հարցում մեր հայրենակիցներին կօգնեն նաեւ մեր պարեկային ծառայողները, որպեսզի պրոցեսը շատ ավելի հեշտ ու դյուրին լինի մեր հայրենակիցների համար։